Համախոսենք փաստաթղթերի հետ աշխատելու ամենատարածված ֆորմատի PDF-ի մասին։ Վստահ ենք, որ շատերդ եք բախվել նման մի խնդրի, երբ ստացել եք էլեկտրոնային փաստաթուղթ, որը բացելուց հետո զարմացել եք նրա անփույթ կառուցվածքից։ Կամ ձերս կողմից կազմած փաստաթուղթը այլ համակարգչից բացելուց, այնպես ասած, թրած ֆորմատով կամ ֆոնտերով եք այն տեսել։ Ծանոթ երևույթ է նման խնդրից, հնարավոր է խուսափել, եթե պատրաստի փաստաթուղթ ուղարկելուց կամ համացանց վերբերնելուց առաջ փոխարկեք PDF ֆորմատի այն։ Ավելին, PDF-ն այժմ ամենանախընտրելի ֆորմատն է ռեզյումեների, բիզնես առաջարկների, հաճախ նաև պրեզենտացիաների համար։ PDF-ը, անգլերեն Portable Document Format, էլեկտրոնային փաստաթղթերի ունիվերսալ ձևաչափ է, որը թույլ է տալիս պահպանել փաստաթղթի նախնական տեսքը անկախ ընտրված օպերացիոն համակարգից, էլեկտրոնային փաստաթղթերի դիտման համար նախատեսված ծրագրից կամ որևէ այլ բանից։ Այս ձևաչափով փաստաթղթերը բացելու համար անհրաժեշտ է միայն այն կարդացող ծրագիրը։ Դրանցից շատ կան և անվճար, և վճարովի։ Նույն վեբ դիտարկիչները PDF ֆայլերը միանգամից ցուցադրում են։ PDF-ի առավելություններից են դրա օգտագործման պարզությունը և այն, որ նման ֆորմատով փաստաթղթերը թույլ չեն տալիս այլ օգտատերերին հեշտությամբ անցանկալի փոփոխություններ մտցնել դրանց մեջ։ PDF փաստաթղթերում կարելի է միանգամից ավելացնել էլեկտրոնային ստորագրություն։ Այս ֆորմատը մշակվել է Adobe կողմից և բնական է, որ այս ֆորմատով աշխատելու ամենատարածված ծրագիրն է Adobe Acrobat Reader DC-ն, սակայն կան նաև այլ ծրագրեր։ PDF-ն այժմ փաստաթղթերի ամենատարածված ֆորմատներից և գրեթե բոլոր համակարգիչները դրան կարող են ցուցադրել, սակայն այդպիսի ֆայլերը խմբագրելու համար այդքան էլ հարմար չեն։ Դրա համար պետք է ունենալ լիցենզիոն Adobe Acrobat Pro DC ծրագիրը կամ օգտվել որոշ անվճար տարբերակներից։ Acrobat Pro-ն ունի բազմաթիվ այլ խորացված հնարավորություններ, օրինակ կոնվերտացնել ֆայլերը դեպի Word, PowerPoint կամ ստեղծել ֆորմաներ, սկանավորել փաստաթղթեր և կատարել տեքստի ճանաչում, OCR։ PDF ֆորմատով փաստաթուղթ ստեղծելը բավականին հեշտ է։ Ձեզ ծանոթ, օրինակ, Word փաստաթղթի խմբագրման ծրագրում աշխատանքն ավարտելուց հետո պետք է այն պահպանել որպես PDF։ Գնում ենք դեպի File, Save as Adobe PDF, ընտրում ենք, որտեղ ենք այն պահպանելու, օրինակ դնենք էստեղ, որ անուն ենք կտնում, և սեղմում ենք Save։ Ասենք, որ այդ փաստաթուղթը դարձավ PDF ֆորմատի։ Հիմա, մի կարևոր բան, PDF փաստաթղթերում տեքստերը կարող են լինել կամ որպես տեքստ, կամ պատկեր, որի դեպքում այն հնարավոր չէ ընդգծել և պատճենել։ Այս օրինակում այստեղ այս հատվածը ամբողջությամբ տեքստ է, սա էլ է տեքստ, իսկ սա պատկեր է, այս բաժին բառը չի լինում ընդգծել, ինչպես նաև այս վերնագիրը, այն պատկեր է։ Կա հնարավորություն այնպես անել, որ պատկերված տեքստերը դառնան որպես տեքստ և լինի դրանք ընդգծել և օրինակ պատճենել։ Այդ հնարավորությունը հիմնականում առկա է օրինակ անգլերենի, ռուսերենի համար, հայերենի համար կարելի ասել այս պահին ծրագիր չկա, որ այդպես հեշտությամբ այն կարող է ճանաչել։ PDF-ը իր մեջ ունի անգլերենի համար ճանաչման ծրագիր, կարող ենք տեսնել այս օրինակում։ Տեսեք, այս փաստաթուղթը տեքստային փաստաթուղթ է, որը դարձվել է PDF։ Հիմա մեկ այլ փաստաթուղթ, գրեթե նույն հատվածը, այն ամբողջությամբ պատկեր է, կամ օրինակ սկանավորվել է փաստաթղթի կողմից որպես սկան և այն որպես պատկեր է ճանաչվել, կամ օրինակ այս հատվածը մեր դեպքում սկրինշոտ ենք արել, էկրանի պատկեր ենք վերցրել և այդ էկրանի պատկերը դարձրել ենք PDF։ Տեսեք, այստեղ տեքստը լինում է ընդգծել, այն շատ հեշտ լինում է մեծացնել, փոքրացնել, տարբեր գործողություններ անել դրանով, իսկ այս տարբերակը, որը սկանավորված կամ պատկեր որպես այդպես է պահպանված, այնտեղ տեքստը որպես տեքստ չի, այն չի լինում ընդգծել։ Ինչ կարելի է անել, PDF-ի Adobe Acrobat Pro-ի վճարովի տարբերակում կա Scan and OCR բաժին։ Փաստաթղթի մեջ, երբ որ սխում ենք Scan and OCR, վերևը հայտնում է այսպիսի մի գործիքների տող, և կարելի է Recognize Text ֆունկցիայի միջոցով, օրինակ, պատկերում տեղադրված տեքստը ճանաչել և տեսնենք, ահա, այս մասը դեռ
որպես պատկերը, իսկ այս հատվածը արդեն լինում է ընդգծել, այն ճանաչվել է PDF-ի կողմից որպես տեքստ։ Սա շատ հարմար է, երբ օրինակ սկանավորված անգլերեն փաստաթղթեր պետք է արագ պատճենել, դարձնել օրինակ Word փաստաթուղթ։